Հետախույզի աշխատանքի ամենակարևոր օղակն է, նաև ամենավտանգավորն ու ամենահետաքրքիրը։ Հայկական կապույտ երկնքում նման բան առաջին անգամ է։ Միաժամանակ 40 պարաշուտիստներ են դեսանտավորվում։ Երկնքից աննկատ իջնող զինվորները հետախուզական գործողությունների կուլմինացիոն պահերից են։ Սկզբից մի քիչ վախը շատ ալնում, հետո որ արդեն սկսում ես սովորում ես թռիչքներին, արդեն ավելի հեշտ է լինում քո համար։ Վարկյաններ անց մասնագիտության դժվարություններն ու կարևորությունը Էդգարը ներկայացնում է Պաշտպանության նախարարին։ Սեյրան Օհանյանը մեկ առ մեկ շրջում է հետախույզի օրվա կապակցությամբ կազմակերպված ցուցադրության տաղավարներով և ծանոթանում հայ հետախույզի սպառազինությանը։ Սովորաբար հետախույզները այսպես չեն աղմկում, նրանց գործողությունները աննկատ են, հակառակորդի համար անակնկալ։ Զինտեխնիկան գրավելը վարկյաններ է տևում, բաց դաշտում հայտնվում են շրջափակման մեջ, ոչ մի խնդիր, սրանք միայն ցուցադրական ելույթներ են, մարտի դաշտում ամեն ինչ ավելի բարդ է, ուրիշ գաղտնի, այս տղաներին իրական գործի մեջ ոչ մի տեսախցիկ չի կարող ֆիքսել, մասնագիտական առանձնահատկություն է։ Սեյրան Օհանյանին տեսածը չի ապշեցնում, հիանում է, Արցախի ազատագրման տարիներին մարտի դաշտում թրծված բավականին երիտասարդ, ընդամենը 21 տարեկան մեր հետախուզությունը ամբողջ աշխարհին է ծանոթ։ Ողջ աշխարհը գիտի, որ հայ ժողովրդի զավակները մեծ փորձ ունեն միջազգային համաշխարհային հետախուզության իրականացման մեջ և այդ ամենը փոխանցվել է նաև այսօրվա մեր հետախուզներին։ Ադրբեջանական սադրիչ գործողություններին հայկական կողմը պատասխանում է պատժիչ գործողություններով։ Նախարարը ընդհանրությունները տեսնում քաղաքական իրադարձությունների ու հակառակորդի ակտիվության միջև։ Դրա վրա ազդել են վերջին կադրային փոփոխությունները կամ հրամանատարները տեղում իրենք են որոշում ընդունել և իրականացնել։ Մեր հրամանատարները տեղում են և համապատասխան պատժելու միջոցառումներ արդեն իսկ իրականացրել են։ Ցուցադրության վերջում կապույտ երկնքում փայլում են ասերը, թռիչք ազատ անկմամբ հազարավոր մետրեր բարձրությունից, Հայաստանի դրոշի կողքին ծածանվում է Արցախինը, հետախույզներին նաև պատվոգրեր ու արժեքավոր նվերներ են հանձնվում մասնագիտական տոնի կապակցությամբ։ Սպարտակ Գրիշյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։